Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, եթերում Իրավունք TV-ն է, այս պահին մենք կապ ենք հաստատում Շուշիի քաղաքապետ Արծվիկ Սարգսյանի հետ, ով այս պահին գտնվում է Արցախի սրտում Ստեփանակերտում. Բարև ձեզ, պարոն Սարգսյան. Բարև ձեզ. Շնորհակալ ենք մեր հրավերը չմերժելու եւ հեռահար մեզ հետ կապ հաստատելու համար. Շնորհակալություն հրավերքի համար. Պարոն Սարգսյան, այսօր եռատոն է, մահերենական մեծ պատերազմի 77-ամյակն ենք նշում, ինչպես նաև Արցախի պաշտպանության բանակի և Շուշիի ազատագրման 30-ամյակը, որը այսօր ցավոք շղթայված է, թշնամու տիրապետության տակ է գտնվում, ամեն տարի դուք այսօրը յուրահատուկ ոգևորությամբ եք նշել, պատրաստվել եք այդ տոնին, այսօր ինչ զգացողություններ ունեք, երբ Շուշին փաստորեն շղթայված է, թշնամու ձերքերում։ Օգտվելով առիթից ուզում եմ շնորհավորել մեր հայ ազգին նրանց, ովքեր որ դեռևս 52 թվականի Շուշի ազատագրմամբ ուրախացել, ծնծացել են եւ գլուխ խոնարհել բոլոր այն տղաների առաջ, շիրիմների առաջ, ովքեր որ այսօր մեզնից մարմնապես բացակայվում են, այդ օրը ազատ Շուշին ազատագրման ժամանակ մենք տվել ենք զոհեր Փառք նրանց ոգիներին, իրենց ընտանիքների առաջ գլուխ խոնարհելով, ուզում եմ ասել, որ այո, ամեն ինչ դեռ մոռացված չէ։ Շուշին նախ ազատագրելու համար կարող եմ նշել, որ հիմքը դրվել է դեռևս 1922 թվականի հունվարի 26-ին, երբ Քարինտակի հերոսամարտը տեղի ունեցել, եւ այդ օրը 12 ժամ ճակատամարտից հետո Քարինտակը մնացել է անսասան, Եվ ճշտամին 201 զոհ թողնելով հենց Քարինտակի ձորում Արինոտ ձոր կոչելով փուչապի պատված փախել է եւ հենց այդ օրը արդեն նրանից հետո մենք նկատել ենք որ սկսել են տարահանվել բնակչությունը Շուշիի, այսինքն ադրբեջանական բնակչությանն էին տարահանում, իրենց հարստություններն էին տեղափոխում եւ կամաց-կամաց արդեն եկավ օրը ասունացավ որ պետք է վերացվի այդ կրակակետերը Բարձունքը Շուշիի, որտեղից որ ռմբակոծում էին Ստեփանակերտն ու շրջապատը։ Եվ խելացի ու ճիշտ որոշումներ կայացնելով, պլան գծելով հարսանիք լեռներում այդպես կազմակերպելով այդ ծրագիրը եկավ իրականություն դառավ եւ ազատագրվեց Շուշի քաղաքը։ Շուշի քաղաքը այն ժամանակ ազատագրվեց, որովհետև նպատակը մեկն էր, որ մենք պետք է տիրանանք այդ բարձունքին, այդ անառիկ դերքին, բանզի ասվում է Գարեգին Դեյկոմից, նրանք ովքեր որ տիրեցին Շուշիի անառիկ դերքին, կտիրեն Արցախին եւ Արցախին տիրելով միևնույն ժամանակ կիմիանան մայր հայրենիքին, Հայաստանին։ Եվ ուզում եմ նշել, որ Արցախը դա այսօրվա դրությամբ դարպասն է Հայաստանի Հանրապետության, այսօր իմ համար նորից եռատոնը շարունակվում է, չնայած մի քիչ ընկճված, բայց միևնույն է, մենք կատարում ենք մեր արարողությունները Ստեփանակերտ քաղաքում, հենց երևի մի 2 ժամ առաջ, ժամը 10:30-ից, ծաղկեպսակներ, ծաղիկներ ենք խոնարհել դրել մեր եղբայրական գերեզմանոցին եւ այնտեղից արդեն շարժվել Շուշի տանկ հուշարձան, ժամը 11-ին ուղիղ եղել ենք տանկ հուշարձանի մոտ եւ լուրջան րոպե էր հայտարարված, այդ լուրջան րոպեով հարգել ենք մեր բոլոր նահատակներին, նահատակների հիշատակը, ծաղիկներ դրել, ծաղկեպսակ դրել, հենց դրանով մենք դրել ենք այն հիմքը, որ մենք չենք մոռանում Շուշին, Շուշին մեր սրտերում է, Շուշին մեր համար կա ու կլինի, և սպասում ենք մի ավելի պարզ օրեր, որ պետք է նշենք եւ քառատոն ազատագրվի Շուշին։ Շուշին ինքը երկար չի կարող մնա շնամու ձերքի, որովհետեւ Շուշին ադրբեջանցիների համար օտար քաղաք է։ Շուշին բուն հայկական պատմամշակութային քաղաք է, որը հուշում է մեզ այնտեղի ամեն մի քար, ամեն մի քիզ բողը,
ճարտարապետական շինարարությունները, որով եւ պետք է մենք ինքներս մեր մեջ ուժ գտնենք, դիմանանք միջև նոր լագրերի իրագործման։ Շնորհակալ եմ։ Շարունակեք, խնդրեմ, պարոն Սարգսյան։ Այսօր իհարկե Բանկ հուշարձանի մոտ գտնվելով հենց թշնամին նկատել ենք, որ թշնամու դիրքերից մեզ են նայում հեռադիտակներով եւ դուրս եկած նայում էին, էտել է երևի իրենց մեջ ինչ-որ մի հատ բախտ մտցնում, որ թեկուզ մենք առանց զենքի բարձրացել ենք տանկ հուշարձան ու ծաղիկներ ենք խոնարել, եւ այդ շարժը կա, մարդիկ շարժվում են Ստեփանակերտից, շարժվում են դեպի տանկ հուշարձան, այնտեղ ծաղիկներ են դնում, իրենքը երևի ամեն իրեն մտքի մեջ երթվում է, որ դա նոր, որ նորից մենք կվերադառնանք Շուշի քաղաք։ Շնորհակալ եմ, պարոն Սարգսյան, տեսեք 1992 թվականին մեզ հաջողվեց ազատագրել Շուշին թշնամու տիրապետությունից, սակայն 2020 թվականին մենք ունեցանք հակառակը։ Ի վերջո ինչպես կրկին Շուշին հայտնվեց թշնամու տիրապետության տակ, ով եւ ինչ պայմաններում բացեց Բերդաքաղաքի դռները, արդեն անցել է 2 տարի, շուրջ 2 տարի, եւ գոնե ձեզ համար, արցախցիների համար, շուշեցիների համար, ի վերջո պարզ է, թե ինչպես կարողացավ թշնամին հասնել անառիկ Շուշին։ Ճիշտ ասած, կոնկրետ ինձ համար սպասելի չէր, որ կարող էր 90 կիլոմետր շնամին քայլելով Հադրութից անցնել ու գալ, հասնել Քարին տակով, հասնել դեպի Շուշի այդ անարայիկ ամրոցը գրավել, երևի առաջին հերթին այն, որ մարդկանց մեջ մտել էր, որ Շուշին դժբախտ, դժգույն քաղաք էր, ու մեր պետ գուցե հենց դրանից ելնելով այնինչ Շուշին ապրում էր, ծաղկում, մի ծաղկում քաղաք էր, եւ օրեցօր կարծես Շուշին ուզում էր ազատվել այն հին պլատակներից, որը ստեղծվել էր 90-ական թվականների պատերազմի հետևանքով, եւ երևի թե այն կազմակերպվածությունը, երևի թե նա, որ իբրև Թշնամին Շուշի համար էր կռվում, Թշնամին Շուշին ազատագրելու համար էր գալիս, այնինչ կարելի է դեմը կանգնել, կազմակերպել, ճիշտ է, 4 պետություն, գերհզոր պետության զենքեր են օգտագործվել Շուշիում, գեր ժամանակակից զենքեր են օգտագործել Շուշի համար, Շուշի մատուցներում, տվել ենք զոհեր, բայց նշին, որ այդ բոլոր զոհվածներն էր, մտածում էին, պայքարում էին, որ պետք է Շուշին անառիկ մնա, սակայն երևի ոչ ճիշտ կազմակերպվածությունը կամ մարդկանց տրամադրությունը, որ Շուշին պետք է հանձնվի, հենց դրանից ելնելով եկանք, հասանք, որ Շուշին է, որ ասում է, խոնարհվեց Շնամու առաջ, մենակ այդ, որ ուղղակի պետք է նշնեմ, որ որտեղ էին այդ ժամանակ 90-ական թվականներին այդ Ալիևի ղեկավարած պետության զինվորներ, ասկերները, որ այսօր ինչ որ կարող եմ ասել, որ ինչ որ մի ձև ոգևորված իրեն Ալիևի գլխավորության մատ են թափտալիս, եւ Հայաստանին սպառնում, Արցախին սպառնում, Հայաստանին սպառնում են, որ դուրս եկեք, սա ձերը չէ, այնինչ իրենք ընդհանրապես, Ադրբեջանը ընդհանրապես Արցախի հետ կապ չունի, մեր պապական եւ հայեցի մեր հայրենիքը ուզում են, որ իրենց ձեռը վերցնեն։ Միևնույն ժամանակ այստեղից տեկնելով մտածում են Սևանի մասին, մտածում են Սյունիքի մասին, մտածում են Երևանի մասին, եւ իրենց երիտասարդներին էլ քարոզում են, որ Հայաստանը դա ադրբեջանական է, Երևանը դա ադրբեջանական է, նմանապես Սյունիքը, նմանապես Սևանը, այդպիսի հողկրտուտներ է կատարվում, բարբաճում է մեր թշնամին, սակայն իրեն դեմը առնող, իրեն պատասխանը տվող չկա, որ զգուշացնի, որ այդպես չի լինում, դա ժամանակավոր հաղթանակ է ձեր համար, կգա պահը, կգա օրը, եւ լույս ապագա ունենանք, նորից մենք պետք է ուժեղանանք, միասնական լինին,
մեր ազգը պետք է ավելի շատ համախմբվի այստեղ արցախցի, հայաստանցի կամ սյունեքցի, սփյուռքահայ, սրանք պետք է վերանան մեր մեջից, ոնց որ 88 թվականին մի բուր դարան, մի բրուս դարձանք ու կարողացան հաղթել։ Այ այսօրվա դրությամբ մենք այդքանը պետք է ունենք։ Եթե եւ գուցե ինչ որ պարակտումնա, պարակտումա եղել, հենց դրա համար էլ մենք այսօր ժամանակավոր պարտություն ենք կրել, բայց պետք է ամեն ինչ թողնենք, միասնական լինենք, ազգը միավորվի, միասնական դառնա եւ կարողանանք մեր հաղթանակը ձեռքերին հետագայում։ Պարոն Սարգսյան, ըստ էության կարելի է ենթադրել ձեր խոսքերից, ձեր վերլուծությունից, որ Շուշին ոչ թե գրավեցին, այլ Շուշին հանձնվեց։ Ճիշտ է։ Այո, ոչ ճիշտ կազմակերպատության շնորհիվ Շուշին հանձնվեց։ Շուշին հանձնվեց, որովհետև կազմակերպած չէր, որովհետև ինքնապաշտպանությունը պետք էր ավելի ուժեղ լիներ։ Չնայած իշխանությունները, որ հայտարարում են, որ Շուշի համար են մարտերը, պիտի Շուշին էլ, այդ դրա հակառակ մենք պետք է ավելի դիրքերը ուժեղացնեինք, պաշտպանությունը ավելի կազմակերպված լիներ, եթե այսօր իրենք Շուշի չհասնեին, պատկերացրեք, որ ինչ ջարդված վիճակ կլիներ իրենց համար։ Հասել են Շուշի, այսօր հիմա փառատոններ են կազմակերպում, չգիտեմ ինչ թեև ուրախություններ են անում, որը կարելի էր ժամանակին կանխել եւ չթույլատրել, որպեսզի ենք հասնել Շուշի։ Այդ Շուշիի մատուցներում պետք է դրանց ջարդել, պետք է քարին տակի այդ հերոսական գյուղում, որ արդեն իրենց կողմակը եկել լցվել էր, այդտեղ ռմբակոծել, բոլորին վերացնել, որպեսզի նրանք չկարողանային բարձրանային Շուշի։ Ուղղակի տանը երևի չկատարվեց ինձ համար անհայտ պատճառներով։ Պարոն Սարգսյան, ով էր ղեկավարում Շուշիի, այսպես ազատագրման Շուշիի պաշտպանության օպերացիան, ով էր ղեկավարում, ովքեր էին այն բարձրաստիճան սպաները, որոնք պետք է կազմակերպեին Շուշիի պաշտպանությունը։ Դե ես վերջին օրերին, ճիշտ ասած, լսելով ու տեսնելով Սերգեյ անունով այսպես մի հատ բարձրաստիճան զինվորական ունեն գիտեի, որ ինքն այդ կազմակերպում, այդ մարտերը, ինչ որ գործողությունները, մարտական գործողությունը ինքն է կազմակերպում, դա ավելի շատ ես ամսու նոյեմբերի 4-ի լույս 5-ի գիշերն եմ այդքան ես տեսել, նրանից առաջ դե չգիտեի, երևի շտաբն էր, մեր շտաբն էր կազմակերպում, չնայած որ Սերյան Ղոհանյանն էլ այդտեղ էր, ինքը եկած օգնում էր, բացատրում էր ինչպես դիրքերը ոնց պիտի լինի, ինչ պիտի լինի, ինքն էլ միջևերջ էր մնացել էր այդ բունկերում, երևի վերջին մարդկանցից մեկն է եղել, որ բունկերից դուրս է եկել, դե ինքը որպես, կարելի է նշել, որպես ռիվ հաղթանակ տարած գեներալ եկած օգնություն ու ցույց տալիս այդ քանը։ Այսինքն ինքը չի մասնակցել, պարոն Սարգսյան, այդ օպերացիային, որպես դիտորդ է եղել Սեյրան Օհանյանը։ Դե ինքը, ես չգիտեմ ինչ վիճակում, բայց դե ինքը եկած, հենց երևի հոկտեմբերի կեսերից եկած, ինքը գնացել բոլոր այդ աշխարհազորի կազմա, աշխարհազորի ձևավորման մասնակցել, հետո բոլոր դիրքերը, որ դիրքեր որտեղ պիտի լինի, խրաբաթերը, հենց էլ այդ ամայա ամեն մեծ մասամբ ինքն է գործերը կազմակերպել։ Ուղղակի եթե պաշտպանությունը հանձնարարված է եղել իրեն, թե հանձնարարված չի եղել, այդքանի մասին ես տեղյակ չեմ, ինձ գիտեմ, որ ինքը եկել էր, որ ես եկել եմ օգնեմ, ասինքն պաշտպանությունը կազմակերպեմ, թե պետականորը նա եղել, թե շտաբից հանձնարարված եղել, ում կողմից հանձնարարված, այս չգիտեմ, տեղյակ չեմ, բայց այն որ գնում էին, ինքը մեզ ուղղություններ էր ցույց տալիս, ինչ անենք, ոնց անենք, ոնց կազմակերպենք, այդքանը ես տեղյակ եմ։ Համշտական գտնում ենք շփման մեջ էին, եւ ինքն էլ լավ տրամադրված, որ ընդհանրապես չպիտի հանձնվեն, քիզ անգամ չպիտի հանձնվեն։
Պարոն Սարգսյան, պատերազմից անմիջապես հետո համացանցում լուրեր տարածվեցին, որ Շուշիից, ինչպես դուք նշեցիք, ամենավերջին մարդկանցից մեկն էր դուրս եկել Սեյրան Օհանյանը եւ այն ժամանակ ազգային անվտանգության նախկին տնորեն, այսօր քնչական կոմիտեի նախագահ Արգիշտի Քյարամյանը։ Դուք Քյարամյանին տեսել եք այնտեղ պարոն Օհանյանի հետ եւ եթե տեսել եք, ապա ինչ գործողություններ էր իրականացնում այդ ընթացքում պարոն Քյարամյանը։ Ես հենց առ մի քանի անգամ, այո, երբ որ գնում էի տվյալ այդ բունկերը, բունկեր ասածը, ես տեսել եմ Քյարամյանին, ճիշտ ասած ես չէի ճանաչում, իսկ կողից ծաղասել եմ, որ բա ինքն է Արգիշտի Քյարամյանն է դեր, երբ որ գնում էի, հա ինքը մշտական այդ տեղը, դե այն խորհրդակցությունները ինչ էր ինքը մստակցում էր, Վերջի Սեյրան Օհանյանի հետ միասին, պարոն Սարգսյան։ Հա, հա, այն Սեյրան Օհանյանի հետ միասին ինքը գտնում էր այդ որտեղ որ կար Սեյրան Օհանյանը, այդ բունկերում էր, հա, մշտական դե քարտեզները էին նայում, այնպես ուղղությունները էին տալիս, ռազմակերպչական այդպես էր։ Պարոն Սարգսյան, հա, նաև շուշեցիների շրջանում ինչու ոչ կատարածված տեսակետ, որ գուցե եթե նրանք չթողնեին, չհեռանային, չտարհանվեն Շուշին, գուցե թշնամին չկարողանար չհամարձակվել մտնել եւ այսպես գրավել Շուշին, թեև ըստեյության հանձնվեց ձերից խոսքերից կարելի է ենթադրել, դուք այդ տեսակետը կիսում եք, թե ոչ այսօր ափսոսանք ունեք, գուցե չհեռանայիք, թե անհնար էր ամեն դեպքում թշնամին մխրճվելու էր դեպի Շուշի։ Գիտեք, երբ որ արդեն ժամանակակից զենքեր էր օգտագործում, երբ որ արդեն այն ոստիկանները, որ մշակույթի տանը հավաքվել էին, ռմբակոծեցին ու այդ դեպքը գրանցվեց, նրանից հետո արդեն ոնց որ բնակչության մեջ վախ էր ընկել, բոլորը արդեն դիմում էին իրենց կամքով, ստիպողական համայատի կարելի ասել ամսու 29-ին ենք, հոկտեմբերի 29-ին ենք, որ տրանսպորտ տրամադրել, որ տեղափոխել եմ Գորից, բայց միջև հետ ովքեր որ եկել դիմել են, իմ մոտ ցուցակագրում էի եւ Հայաստանի Հանրապետությունից համապատասխան մեքենաներ որ գալիս էին, ռազմակերպում էի տարահանումը, որտեւ արդեն քանի գնում անհնար էր դառնում։ Օրինակ 16 թվականին մարդիկ չէին մտածում, որ պետք է Շուշիից դուրս գան, եթե դուրս էլեն եկեք քիչ մարդ։ Իսկ այս անգամ, որ արդեն զենքը հասել էր Շուշի, արդեն ռմբակոծում էին Շուշին եւ ժամանակակից զենքեր էր օգտագործվում, եկեղեցու դիմացի շենքին, այն Ղազանչեզու դեպի շենքի վրա, որ օգտագործեցին, համարյա թե մուտքերը եկեղեցու այդ ֆասադը փլվեց, ու նմանապես տարբեր տեղի, արդեն վախ էր ընկել ժողովրդի մեջ, իրենք էլ ուզում էին, որ գնային, բայց դե այն հույսով էին գնում, որ մի քանի օր, մի քանի օրով են տեղափոխվում։ Հնարավոր չէ, որ ժողովրդի չտեղափոխը, որովհետև արդեն քանի գնում էր եւ սեղմում էր, այդ օղակն էր սեղմում, արդեն եկած հասել էին Շուշի մատուցները, սխնախում էին ադրբեջանցիները, սխնախ իրենց ձեռներ, որ ամսի 29-ին մենք տեղափոխեցինք, վերջի բնակիչներին տեղափոխեցինք, հետերին բնակիչներին կանայք երեխաներ, ովքեր որ օրինակ իրենց տղաներն էին ծառայում, կամ իրենց ամուսիններն էին ծառայում, կամ երեխաները իրենց ինչ-որ հիվանդությամբ ազատված էին բանակից, սակայն չէր թույլատրվում, որ դուրս գան Հայաստանի Հանրապետություն, այ դրանց տարահանեցինք, ես գտնում եմ, որ ճիշտ է, օրինակ, Քարինտակի հունվարի 26-ին, 92 թվականին այսպիսի հայտարություն կար, որ ոչ մեկը գյուղից դուրս չգա, եթե գյուղից կին երեխա դուրս գան, ուրեմն մենք պարտվելու ենք, բայց այն ժամանակ մի քիչ ուրիշ ա եղել պատերազմը, հիմիկվա պես չի եղել։ Այն ժամանակ հազարից մի հատ այնց կարողանց էլ թնդանոթ էր աշխատում, բայց ես անգամ ամեն րոպե սպասում էինք ռմբակոծություն և օդից անոթաչու թռչողներն էին ամուսնական պտտվում երկնքում և տարբեր հեռահար հրետանի էր աշխատում Շուշվա վրա, հենց դրանից ելնելով դե արդեն մեկա, երեխաները վախենում էին, կանայք վախենում էին, դրանից ելնելով մարդկանց տեղափոխեցինք այն տարիքավորների հետ միասին, իսկ մնացածը գտնվում էին Շուշիում, որը որ պատերազմի ենթակայա գտնվում էին Շուշիում։
Պարոն Սարգսյան, եւ ամփոփելով մեր զրույցը անդրադառնանք նաեւ շուշեցիների ճակատագրին պատերազմից հետո, որքան շուշեցիների է հաջողվել վերադառնալ Արցախ եւ տեղավորվել Արցախում, Ստեփանակերտում եւ Ստեփանակերտին հարակից գյուղերում, ինչպես նաեւ ինչքան շուշեցիներ ունենք այսօր, ովքեր որ դեռևս Օթևանի խնդիր ունեն։ Երևի եթե ոչ ցույց, բայց մոտիկ թիվ կարող եմ նշել, որ մի 4400 բնակիչ արդեն գտնվում են Արցախում, Ստեփանակերտում, Ստեփանակերտի շուրջ տարբեր համայնքներում, Ճարտարում, Մարտունիում, Մարտակերտում, տարբեր տեղեր կարելի է նշել, որ կան։ Ուղղակի կացարանը, որ այս ռոպեին կացարանը չկա, մնացածներ չեն կարողանում վերադառնալ, քանի որ կացարանի խնդիր ունենք, դե հուսով ենք, որ երևի մոտակա տարիներին այնա բարձրահարկ շենքերակառուցումն այնա արդեն երկրորդային շուկայի թույլատրվում է բնակարաններին ձերբերում, դրանք լինելով մարդիկ արդեն կտեղափոխվեն ու կբնակվեն Արցախ աշխարհում։ Այսօր օրինակ առաջնահերթ ծրագրերից մեկը, որ զոհված ընտանիքներին, զոհվածներին արդեն բնակարաններով ապահովել են, դրանից հետո հաշմանդամ առաջի կարգ հաշմանդամներին, հետո արդեն բազմազավակ ընտանիքներին, այսպիսի բանով արդեն շարժվում են, էլի, կամաց-կամաց, ինչքան որ սարկաստներ կան, բնակարաններ կան, արդեն ապահովում են մարդկանց, այդ ազատված տեղերներ արդեն Հայաստանից գալիս են, շուշեցիները գալիս են վարձով բնակվելու համար։ Դե հոգատարության, պետության հոգատարության ներքո են, նա մտածում է այդ մասին, ուղղակի միանգամից, եթե ասենք, ինչ-որ հրաշք կատարել մի երկու օրվա մեջ հարցը լուծվի, դա այդ ճիշտ չի, տարիներ է պահանջվում, սպասում ենք, որ ասում Աստված առաջ կգա մի օր, որ արդեն լրիվության կարևոր խաղություն լինի, կարևոր ժողովուրդը տրամադրված է, որ պետք է գան ու ապրեն Արցախում, Արցախը շենացնեն։ Շնորհակալ եմ ձեզ, պարոն Սարգսյան, այսքան բովանդակալի զրույցի համար, հուսանք լավատես լինենք, որ մեր հաջորդ զրույցը կլինի արդեն Շուշիում, և դուք արդեն ի պաշտոն է կլինեք իսկապես Շուշիի քաղաքապետ, կվերադառնաք այսինքն ձեր պաշտոնին, որպես քաղաքապետ Շուշիում մենք նոր զրույց կունենանք։ Շնորհակալ եմ, հաջողություն ձեզ, խաղաղություն բոլորիս, շնորհակալ եմ։